այժմ մեզ եկել է ողջունելու Հայաստան կինոթատրոնի դերասանական կազմը։ Թատրոնի տնօրեն Արմեն Ամիրյան։ Ուժգին ծափահարեք։ Հայաստան թատերախումբը շնորհավորում է երրորդ ալիքին 6 ամյակի կապակցությամբ և ցանկանում նրան ստեղծագործական նորանոր հաջողություններ։ Եվ քանի որ երրորդ ալիքը նաև հումորային ծրագիր է, մենք ցանկություն ունենք այսօր ներկայացնելու ձեզ Հայաստան թատրոնի դերասան Աշխեն Ծատուրյանի մի երգիծական համար։ Ողջունենք։ Ողջունենք Աշխեն Ծատուրյան։ Հա-հա-հա, իբր թե մեր համար տոն են հնարել։ Բայց ինչ տոն, ջանի պատիժ։ Առավոտից իրիկու պատրաստություն տես, խմորեղեն թխի, որ գան ուտեն, խմեն, թափեն ու գնան։ Գոհ ենք, շնորհակալ ենք։ Ձեր մարտի 8-ից էլ, ապրիլի 7-ից էլ, մայիսի 1-ից էլ։ Զանգեմ Սոնային շնորհավորեմ։ Ճիշտն ասած չի ստացվել ոչ մարտի 8-ին, ոչ էլ ապրիլի 7-ին։ Գոնե հիմա տեսնեմ մի բան կստացվի։ Ալո, սխալ ա, կներեք։ Բայց ինչ իմացա, որ սխալ ա։ Գիժեն ինչ է։ Ալո, Սոնա ջան։ Այ կնիկ, լավ, մի ոգևորվի։ Լավ, ես ինչ մեղավոր եմ, որ ձեր տուն եմ ընկնում։ Ասացեք, խնդրեմ, ամուսինս պտի զանգի Մոսկվայից։ Ռուսներին թողեց, քեզ զանգեց։ Ալո, Սոնա, վայ, հələ չի զանգել ամուսինդ։ Կզանգի, դու էլ կուրախանաս։ Ալո, Սոնա, ինչ, էլեկտրոցանցից, լավ էլ բռնացրի, այ հաստավից, չես ամաչում, ինչ ես լույսերն անջատում, գետինը չես մտնում, ինչի դրեցիր հեռախոսը, հələ նորից վերցրում, նորից վերցրում։ Սրան մի նայի, մենակ դուք լույսի մեջ եղեք, մենք կարևոր չենք, բայց մեկը հոգիները խավար ա, խավար։ Ալո, Սոնա, ինչ, շտապ օգնությունից, թե շտապ սպանությունից։ Անենց թե շտապ են աշխատում, շփ, թփ, հիվանդը մեռավ։ Ալո, Սոնա ջան, ցավոտ անեմ, կնես, որ մարտի 8-ին չէի հասցրել տոնը շնորհալ, ցավոտ անեմ, կտուզով էի թխել, Նապոլեոն, սխալ ա։ Yeah։ Հրշեջկայանից, Աստված չանի մարդ ձեր հույսին մնան։ Պարկում եք ու խռռցնում։ Հարամ ալի են փողը, որ պետություն ձեզ տալիս ա։ Ուրեմն 4000 դրամը փող չի, բա որ Հունան Ավետիսյանը գնաց ձեր համար մեռավ փող էր ստանում։ Ոչ բնությանն եք պետք, ոչ էլ գալակտիկային։ Ալո, Սոնա ջան, ինչ ավտոկայանից, այդ օրենքները, որ դուս է գալիս, ձեզ ընդհանրապես չեն հետաքրքրում, հա։ Հենց այն օրենքը, որ թոշակառուները պիտի ձրի երթևեկեն։ Ոնց եղավ, որ ենթարկվում եք օրենքներին, որ խեղճ կիսուրիս գլխին ձեր անխիղճ վարորդները այսքան բադրջաներով խփել էին։ Կոնկրետ ես խփելուն դեմ չեմ։ Միտեղ մի կարգին մարդու ռաս չեկանք։ Ալո, Սոնա ջան, ինչ, վայենկամատից։ Ձեր ձեռին ճալերնի ինձ էլ կուղարկեք սահման։ Ձեզ թվում ա վախեցա, հա։ Ինչ եմ անում, լեզվով տանք եմ գրշտում։ Տո լեզվից ճալնի, հենց ձեզ կգրշտեմ։ Մեկ-մեկ նայեք հայլու մեջ, տեսեք, որ մարդ եք, մարդ, կոկորդիլոս չեք։ Ալո, Սոնա ջան, Յա, էդ ո՞ր պատգամավորն ա։ Քեզնից էլ են կուշտ։ Հիմի կասես սկլերոզով եմ տառապում, դա պատգամավորների հիվանդությունն ա։ Անջատեց, ոչինչ, ոչինչ։ Ալո, Սոնա ջան, ռադիոյից, ձեր հետ էլ գործ ունեի։ Էդ ձեր ռադիոյի մի նորմալ մարդ չկա, որ ասի Հայ FM, թե ձեզ թվում ա ես ներվեր ունեմ լեզեմ։ Հայ FM, Հայ FM, Հայ FM, Հայ FM, Հայ FM։ Տո, ցավ, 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 ցավ։ Աղջիկ ջան, ինչ ցտեսություն, իբր շատ եմ ուզում ձայնդ լսեմ, որ երեսդ տեսնեմ, շատ շնորհակալ եմ։ Ալո, Սոնա, այ մարդը չես երգում։ Չլինի հիմա էլ արձագանք ստուդիա եմ ընկել։ Ալո, Սոնա, ալո, սխալ ա։ Դե բավական եղավ էլի, սխալ ա, որտեղ ա։ Համալիր, երրորդ ալիքի վեցամյակն ա, հրավիրում եք, վայ, շատ զգացված եմ, բայց ճիշտն ասած, այնքան գործ ունեմ անելու, պիլասոսս կիսատ ա մնացել, խմորներս կիսատ ա մնացել, ամեն ինչս կիսատ ա մնացել։ Աշխեն Ծատուրյան, թատրոնի գեղարվեստական ղեկավար Հայկ Սարգսյան, տնօրեն Արմեն Ամիրյան։ Շնորհակալություն, այս ծաղիկները ձեր աղջիկներին, ես տեսա, որ յոթն են այնտեղ։